Մարդիկ ասում են, լսի, 3-4 ամիս անցել է դեպքերի։ Հիմա քաղաքական հայտարարությունը անելը ինչքանով է էֆեկտիվ, չգիտեմ, բայց քեզ ասում են, մենք տալիս ենք քեզ ռազմատեխնիկական աջակցություն, ասում են, չէ, չեմ ուզում ռազմատեխնիկական աջակցություն, ուզում են, որ դուք անվանեք Ադրբեջանի սրիկա։ Մենք չենք հայտարարել պատերազմ, որ հիմա էլ կնքենք խաղաղության պայմանագիրը։ Թութակի նման կրկնում են, ոնց որ ժամանակի թութակի նման կրկնում էին, բանա, Նիկոլ Վարչապետ, թութակի նման։ Հիմա ասում ես այն, դու չէիր, որ բանա, փողոցում շամպայն էիր բացում, լսում, պարում, իմ ճանապարհն էիր փակում, ասում էիր, չէ, բանա, դու հրաժար, դուք չէիք, հիմա գլուխները ամոթից կոխում են գետինը։ Հայաստանում ապրելու իմաստը հայ լինելու մեջ է։ Եթե այլևս մենք հայ չենք լինելու, այլ լինելու ենք հոլանդացիների նման, հենա գնանք ապրենք Հոլանդիա։ Բարև ձեզ, Կրկին Նուրբ Պատիրիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմֆուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, այս շաբաթը խորհրդարանական բավականին երուն, այսպես ասած, շաբաթ էր։ Նիկոլ Փաշինյանը բավական ուշագրավ հայտարարություններով հանդես եկավ ազգային ժողովի ամբիոնից, մասնավորապես փակագծեր բացելով, թե ի վերջո ինչ է տեղ ունեցել ՀԱՊ գագաթնաժողովի ժամանակ։ Նա ասում է, որ այն փաստորեն երկու բանաձևերը, որը Հայաստանը մերժեց ընդունել, վերաբերում էր ՀԱՊԿ-ի կողմից ռազմատեխնիկական օգնությանը։ Ինչ կասեք այս մասին, որովհետև նա ասում է, որ էլի հստակ չէ, թե ինչ ռազմատեխնիկական օգնություն են ցուցաբերելու։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, բարև ձեզ, Հրանտ։ Նիկոլ ապացուցեց այն, ինչ որ մենք բազմիցս ասել ենք, որ նա նպատակ ունի վիժեցնել Հայաստանի արդյունավետ ներգրավվածությունը ՀԱՊԿ-ի շրջանակներում և վիժեցնել ՀԱՊԿ-ի կողմից Հայաստանին տրվող ցանկացած աջակցություն և օգնություն։ Ինչ նպատակով, որպեսզի անընդհատ փորձի մեղադրել ՀԱՊԿ-ին, չգործնության մեջ, որ անգործնության մեջ, չօգնելու մեջ և այլ և այլ։ Դա Նիկոլի առջև դրված իր տերերի կողմից ուրեմն հանձնարարությունն է, որը որ նա կատարում է իր իշխանության գալուց առաջ, կատարում է իշխանության գալուց հետո և պետք է շարունակի, այդպես էլ շարունակի։ Հասկանալի է, որ եթե ՀԱՊԿ-ը առաջարկում է ռազմատեխնիկական օգնություն, Նիկոլը, որպես այդ կազմակերպության անդամ երկրի ոչ բարով ղեկավար, կարող էր 100 անգամ ճշտել, թե ինչ է գրված այդ տերմինի տակ, ինչ է նշանակում այդ օգնությունը և այլ։ Բացի դրանից մի քանի կետեր արդեն հայտնի են, մասնավորապես այն, որ ՀԱՊԿ-ը պատրաստվում էր սահմանին տեղադրել, հայ-ադրբեջանական սահմանին տեղադրել դիտորդական առաքելություն։ Եվ ավելին, Նիկոլը ոչ միայն պարտավոր էր դա ճշտել, Նիկոլը որպես ՀԱՊԿ-ի խորհրդի նախագահ այդ պահին, նա դա իր ուղղակի պարտականությունն էր։ Այսինքն Նիկոլը վիժեցրեց, նորից եմ փաստում, ֆիքսում և արձանագրում, Նիկոլը վիժեցրեց հերթական անգամ ՀԱՊԿ-ի կողմից Հայաստանի Հանրապետությանը տրամադրվող օգնությունը միակ նպատակով, որպեսզի մեղադրի ՀԱՊԿ-ին Հայաստանին չօգնելու մեջ։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ այդ դիտորդական առաքելությանը, ասում է, ուղղակի գալու են այդտեղ դիտորդական առաքելություն իրականացնեն և դրանից որևէ էական բան չի փոխվելու, առանց այն էլ գիտեն իրավիճակը ինչպիսին է և այլն և այլն։ Ինչպես է հասկանալ, պարոն Բաբուխանյան, երբ ընդամենը վերջերս, հա, Եվրամիությունից մենք, այսպես ասած, սիրով և ջերմությամբ ընդունեցինք դիտորդական առաքելություն, որոնք ինչով են զբաղված, մինչև հիմա դեռ պարզ չէ։ Առաջինը բացատրել նրանով, որ Նիկոլի սրտին, իհարկե, Եվրամիությունը դա, այսպես ասած, հարազատ մթնոլորտն է, հա, և ավելին Եվրամիությունը, Ամերիկան և այլ, դա այն ուժերն են, ովքեր Նիկոլին այսքան տարիներ բերել են, հասցրել են հեղաշրջման օրերին, հեղաշրջումը Նիկոլի համար արել են, հետո Նիկոլին կարգել են վարչապետ։ Բնականաբար Նիկոլի համար Եվրամիություն, Ամերիկա, Արևմուտք, դա իր հարազատ մթնոլորտն է, որտեղ ինքը, այսպես ասած, ձուկը ջրում իրեն այսպես է զգում։ Սա մեկ, երկրորդը, հավանաբար Նիկոլը չի ուզում, որ ՀԱՊԿ-ի դիտորդները ինչ-որ բաներ տեսնեն։ Ես ուզում ձեզ հիշեցնեմ, որ դեռ մինչև պատերազմը, 20 թվականի ամռանը, տեղի ունեցան հայտնի դեպքեր Տաուշում, երբ որ Նիկոլը ասում էր, որ
ադրբեջանական ուրեմն այդ Վիլիսը խճճվել էր, ճանապարհներ կորցրել, ինչ էր արել եւ այլ եւ այլ։ Հետո պարզվեց, որ Հայաստանի կողմից կատարվեցին նախահարցակ քայլեր, այդտեղ դիրքեր վերցվեցին ադրբեջանցիներից նախահարցակ ձևով։ Հա։ Եվ հետո սկսվեց այդ, հիշում եք, Կռիվը, Զոհերը եւ այլն Տաուշի դեպքերը, հայտնի 20 թվականի ամառային դեպքերը։ Հա։ Պարզվեց, որ առաջինը, իսկ դա փաստեց Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովը, Հայաստան այդտեղ կատարեց որոշակի գործողություններ։ Հիմա ես չգիտեմ այս անգամ ինչ է Նիկոլի մտքով անցել, բայց Նիկոլը չի ուզում, որպեսզի ՀԱՊԿ-ի դիտորդական առաքելությունը լինի տեղում։ Եթե հակառակ դեպքում, երբ որ որևէ բացատրություն չկա, հա, պետք է այնտեղ լինեին, նրանք ֆիքսեին Ադրբեջանի կողմից ուրեմն հարձակումները, առաջխաղացումները, չգիտեմ, գնդակոծությունները եւ այլ եւ այլ, եւ բնականաբար դա կլներ այլ կարգավիճակով հայտարարություն, որի համար Նիկոլ իրեն ճղում է, թե մեզ քաղաքական հայտարարություն է պետք։ Մարդիկ ասում են, լսի, 3-4 ամիս անցել է դեպքերից, հիմա քաղաքական հայտարարությունը անելը ինչքանով է էֆեկտիվ, չգիտեմ, բայց քեզ ասում են, մենք տալիս ենք քեզ ռազմատեխնիկական աջակցություն, ասում են, չէ, չեմ ուզում ռազմատեխնիկական աջակցություն, ուզում եմ, որ դուք անվանեք Ադրբեջանի սրիկա։ Հիմա այդ Ադրբեջանի սրիկա անվանելու համար Նիկոլը հրաժարվում է ռազմատեխնիկական աջակցությունից, հրաժարվում է ուրեմն դիտորդական առաքելությունից։ Այսինքն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Նիկոլը ի սկզբանե իմանալով, որ այսպես ասած կոպիտ արտահայտություններ չեն հնչելու, գնում տանում է ամբողջ այդ խնդիրը, տանում է այնպիսի մի դաշտ, որտեղ փորձի մեղադրել ՀԱՊԿ-ին, որ գիտեք ինչ, դուք Ադրբեջանին սրիկա չանվանեցիք, հա, բայց որ ՀԱՊԿ-ը ուզում է օգնել, Նիկոլը հրաժարվում է։ Այս սա է Նիկոլի կեղտոտ, ուրեմն մանիպուլատիվ խաղի ամբողջ էությունը, եւ ուրեմն նորից եմ ասում, սա արվում է մի նպատակով՝ Արցախը հանձնելու Ադրբեջանին, Հայաստանը հանձնելու Թուրքիային նպատակով։ Ուրիշ որևէ նպատակ Նիկոլը չունի։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ստատուս քվոյի հարց կա, եթե հիմա, այսպես ասած, ընդունենք այս առաջարկները եւ այլն, ստացվում է, որ համաձայն ենք այն ստատուս քվոյի հետ, որը այս պահին կա։ Սակայն ընդամենը վերջերս Լավրովն ասում էր, որ Պրահայի ամփոփաստաթղթերի շուրջ համաձայնություն եկել էին Սոչի Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը։ Հիմա այդ ստատուս քվոն Նիկոլ Փաշինյանն է ընդունում, թե ՀԱՊԿ-ը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, կրկնում եմ, անում է ամեն ինչ, որպեսզի Արցախից հրաժարվի, Արցախը հանձնի Ադրբեջանին, Հայաստանը հանձնի Թուրքիային։ Իր բոլոր գործողությունները խոսում են դրա մասին։ Նրանք գնում են, պայմանավորվում են Արևմուտքում, Պրահաներում, չգիտեմ որտեղ, Վիեննաներում եւ այլն, Վաշինգտոններում, հա, պայմանավորվում են թուրքերի ադրբեջանցիների, թե ինչպես դա անել, թե ինչպես Ռուսաստանի այստեղից դուրս մղել, թե ինչպես մեր հողերը հանձնել թշնամուն եւ այլն։ Հետո գալիս են, ասում են, գիտեք ինչ, ՀԱՊԿ-ը սենց, այնին սենց, այնին սենց եւ այլն։ Լավրով ինչ ասաց, Լավրով ասաց, դուք գնացել եք երկուսով, երեքով, ամերիկացիների, եվրոպացիների ներկայությամբ պայմանավորվել եք, ստորագրել եք թղթեր, ստորագրել եք այդ դավաճանական թղթերը, որը խախտում են Հայաստանի Հանրապետության ուրեմն տարածքային ամբողջականությունը, խախտում են Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, սահմանադրությունը, հա, եւ ուրեմն եկել եք մեզ փաստի առաջ եք կանգնացնում, որ դուք արդեն ինչ-որ բան ստորագրել եք, հա, Լարովը դա ասեց, որ դուք փաստորեն Ռուսաստանի թիկունքում, ավելին հայ ժողովրդի թիկունքում ստորագրել եք խայտառակ դավաճանական ինչ-որ թղթեր, եւ եկել եք հիմա մեզ ուզում եք փաստի առաջ կանգնացնեք։ Չէ, գնացեք կռվեք ձեր, պայքարեք ձեր Արցախի համար, պայքարեք ձեր հողերի համար, պայքարեք Արցախի կարգավիճակի համար, Լավրովի ասածը դա էր։ Վերջին մեկ շաբաթում մենք տեսանք մի քանի սադրանքներ ադրբեջանական, ընդ որում էլ բնապահպաններ ուղարկեցին ռուս խաղապահների մոտ, հետո դրան հաջորդեց ինչ-որ լրագրող ադրբեջանցի, որը եկել էր այնտեղ ինչ-որ հաշիվներ փորձում պարզել,
դրան նախորդ էս նաև վարորդներն էին արդեն գալիս, ինչ-որ արցախցիներից այդձոն և այլն։ Ինչով է սա պայմանավորված, պարոն Բաբուխանյան, իրենք կամաց-կամաց հող են նախապատրաստում նոր պատերազմի, թե այս ծադրանքները այլ նպատակ են հետապնդում։ Նախ հասկանալի է, որ դրանք ոչ լրագրողներ են, ոչ էկոլոգներ են, ոչ վարորդներ են, այլ դա Ադրբեջանի հատուկ ծառայությունների, հատուկ նշանակության ջոկատներ են, որոնք մեկը դնում է իրեն վարորդի տեղ, մեկը, չգիտեմ, գիտնականի տեղ կդնի, միս էկոլոգի տեղ կդնի։ Ադրբեջանը անկասկած, Ադրբեջանը և Թուրքիան նախապատրաստում են մեծ պատերազմի, ընդ որում ոչ միայն, ոչ այնքան Հայաստանի դեմ, որքան Ռուսաստանի դեմ։ Բնականաբար, այդ պատերազմի էլեմենտներից պետք է լինի ուրեմն Լաչինի Միջանցքի փակումը և ուրեմն Արցախը, ինչպես նաև ռուսական խաղապահ կոնտինգենտը Հայաստանից ուրեմն տարանջատումը, որից հետո պետք է հետևի ուրեմն հարձակում ոչնչացման նպատակով։ Հասկանալի է, որ դա կբերի մեծ պատերազմի։ Այսօր նրանք դեռևս վախենում են դրանից, որտեղ Ռուսաստանը շատ հզոր է, բայց իրենք հույս ունեն և ամեն ինչ անում են, որպեսզի թույլատրեն Ռուսաստանին, թեկուզ հենց ուկրաինական ճակատում և այլն։ Միաժամանակ ստորությունը այն է, որ փորձում են Ռուսաստանի հաշվին նաև փող աշխատել, այդ գազային հաբ ստեղծելը, նավթային և այլ։ Այսինքն, սա է նրանց քաղաքականությունը։ Հայաստանը գնում է թուրք-ադրբեջանական քաղաքականության այդ ուղենիշների մեջ, առաջարկում է, համաձայնվում է ստորագրել խաղաղության պայմանագիր։ Նորից եմ հարց տալիս, ես մի անգամ դրա մասին արդեն ասել եմ վերջերս, որտեղ է գրած, որ Հայաստանը և Ադրբեջանը պետք է ստորագրեն խաղաղության պայմանագիր։ Որտեղ է դա գրած։ Որտեղ է գրած, որ դա խաղաղության պայմանագիր ինչ-որ ժամկետներ են դնում, մինչև տարվավերջ, շուտով և այլ։ Դա միայն ու միայն ամերիկացիների, եվրոպացիների, թուրքերի ու ադրբեջանցիների պահանջն է, ցանկությունն է, որ այդ պայմանագիրը ստորագրվի, որպեսզի Հայաստանը հրաժարվի Արցախից։ Այլ նպատակ դա չունի։ Ուրեմն մենք կողմ ենք խաղաղությանը, մենք կողմ չենք խաղաղության պայմանագրի այդպիսի տեսքով ստորագրելուն։ Եվ Ռուսաստանը կամ մինչև այդ Սովետական Միությունը և Ճապոնիան 45 թվականից մինչև օրս չեն ստորագրել խաղաղության պայմանագիր, մինչ օրս, բայց 80 տարի այդ երկրներ ունեն և առևտրային հարաբերություններ, և խաղաղության մեջ են ապրում, պատերազմ չեն անում, և ունեն դիվանագիտական հարաբերություններ։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, մի կետում ենք համաձայնության եկել Ադրբեջանի հետ, հա, այդ խաղաղության պայմանագրի շուրջ, այն է դիվանագիտական հարաբերությունների վերականգնումը։ Ինչ է սա նշանակում, արդյոք ընդամենը մի դեսպան Ադրբեջանում կամ Հայաստանում ունենալով իրենք գնալու են խաղաղության պայմանագիր կնքելու։ Ուրեմն նորից եմ ասում, խաղաղության պայմանագիր առանց Արցախի հարցի շեշտելու գոնե այնքանով, որ Արցախի կարգավիճակը պետք է ճշգրտվի ապագա բանակցությունների ընթացքում, գոնե այդպիսի նվազագույն կետից, եթե չպետի լինի այդպիսի կետ, ուրեմն չպետի լինի նաև խաղաղության պայմանագիր։ Ավելին, Հայաստանը և Ադրբեջանը որևէ անգամ իրար պատերազմ չեն էլ հայտարարել։ Երբ ա եղել, որ Հայաստանը, օրինակ, կամ Ադրբեջանը օրենքով սահմանված կարգով պատերազմ հայտարարել միմյանց։ Չի եղել նման բան։ Իսկ եթե չի եղել պատերազմի հայտարարում, ուրեմն չէ կարող լինել խաղաղության պայմանագիր, դա էլեմենտար է, այսինքն կարող է լինել պարզապես պայմանագիր համագործակցության մասին, պայմանագիր ճանապարհները բացելու մասին, պայմանագիր դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին, ինչի մասին դուք ասում եք, բայց խաղաղության պայմանագիր ինքը չպետք է կոչվի, որտեղ Հայաստանը և Ադրբեջանը պաշտոնապես ոչ մի անգամ միմյանց պատերազմ չեն հայտարարել։ Հետևապես, ինչ վերաբերում դիվանագիտական հարաբերություններին, սկզբունքորեն ես դեմ չեմ, որ լինեն դիվանագիտական հարաբերություններ, ինչպես նաև դեմ չեմ, որ լինեն առևտրային հարաբերություններ, դեմ չեմ, որպեսզի լինեն այլ հարաբերություններ, բայց պետք է այդ հարաբերությունները հիմնված լինեն ուրեմն այն սկզբունքների վրա, որոնք ուրեմն մենք պահանջում ենք։ Առաջինը դա նոյեմբերի 9-ի 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարագրով պահանջվող կետերն են, գերիների վերադարձ։
Ուրեմն մեր սահմաններից պետք է դուրս գան ադրբեջանական ուրեմն զավթիչ ուժերը։ Պետք է վերականգնվի Լեռնային Ղարաբաղի ուրեմն տարածքային ամբողջականությունը։ Պետք է վերադարձվեն փախստականները Հադրուտ, Շուշի եւ այն գյուղերը, որտեղ ադրբեջանական օկուպացիոն զորքերն են կանգնած։ Դա ես ասում եմ, այն ինչ որ գրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ։ Պետք է բացվեն ճանապարհները այդում Հայաստանի երկաթ գծերը։ Այսինքն գրված է լիքը, այսպես ասած, շատ բաներ, որոնք պետք է մեզ օգտակար ձևով կարողանա, բայց այս կառավարությունը, քանի որ այսպես ասած ինտելեկտուալ պոտենցիալը մոտենում է 0-ի, իսկ հայրենասիրությունը ուրեմն մինուս 1000-ի, դրա համար հասկանալի է, որ այս կառավարության կողմից որևէ դրական բան չի արվում։ Դրա փոխարեն այդ դատարկ, այդ հիմար խոսակցությունները խաղաղության պայմանագրի վերաբերյալ, որը ես ասում եմ, նորից եմ ասում, մենք չենք հայտարարել պատերազմ, որ հիմա էլ կնքենք խաղաղության պայմանագիր։ Եվ առանց խաղաղության պայմանագրի կարելի է ունենալ բոլոր տիպի հարաբերություններ։ Ամբողջ խնդիրը հետևյալն է. Արցախի կարգավիճակը ինչպես է ճշգրտվելու, եւ եթե այդ, ասես ասած, մեծ պայմանագրի մեջ, հա, չլինի Արցախի հարց, ուրեմն այդ պայմանագիրը պետք չի, ուրեմն պետք է լինեն առանձին փոքր պայմանագրեր։ Պարոն Բաբուխյան, ընդամենը 5 գերի վերադարձնելու, աջակցելու եւ COVID-ի ժամանակ, հա, ինչ որ, այսպես ասած, օգնություն տրամադրելու համար մենք Հունգարիայի հետ վերականգնում ենք դիվանագիտական հարաբերությունները։ Ինչ կասեք այս մասին, հա, որովհետեւ նախորդ ճապատ ես հիշում եմ, որ մենք անդրադարձանք այս հարցին, հիմա Արադ Միրզոյանն ասում է, որ շատ շուտով կունենանք արդեն Հունգարիայում Հայաստանի դեսպան եւ Հայաստանում Հունգարիայի։ Դե պետք է ասենք, որ այս իշխանությունների երկությունն է դա։ Մի քանի կոպեկով ծախվել, նախ ձեզ ճիշտ ասած ով էր խնդրում, որ Հունգարիայից վերցնեիք այդ հումանիտար օգնությունը, երբ որ Ռուսաստանը տոննաներով բերում էր, եւ ուրեմն բաներ պատվաստանյութեր եւ այդ ամեն ինչ օգնությունը բերում էր տոննաներով, լցնում էր այստեղ եւ այլ, այդ տոննաներով հազարավոր, ուրեմն միլիոնավոր դոլարների օգնությունը հեչ ոչ մեկի աչքին չերևաց, այդ Հունգարիայի 4 հատ այդ անտեր բանը, դիմակը երևաց։ Հասկանալի է, որ նախ իրենք չեն էլ հասկանում, որ իրենք ցույց են տալիս իրենց ոլկրամուլական էությունը, որ ասենք, եթե մեզ տալիս են մի կտոր, մի բան գցում են դեմներս, իրանք ոգևորությունից պատրաստ են մոռանալ հայրենիք, հայրենասիրություն, ազգային ուրեմն արժանապատվություն եւ այլ եւ այլ, սա իրանց էությունն է, հասկանում եք, ու նրանք չեն էլ թաքցնում, որովհետեւ իրենք չեն էլ համարում, որ դա ամոթալի կամ խայտառակ կամ նվաստացուցիչ դրսևորում է, նրանք չեն թաքցնում դա եւ այդ նույն կարգով իրենց պահում են եւ անգամ դա բացահայտում են իրենց ելույթներում եւ իրենց խոսքում։ Այսօր դուք իրավունք թերթում անդրադարձել էիք ՀԱՊԿ-ի խորհրդանական վեհաժողովի, հա, նիստին, որտեղ որոշում է ընդունվել, որ պետք է պաշտպանել ազգային արժեքները, ավանդական, հա, արժեքները։ Պարոն Աբուխանյան, այնտեղ մեր պատվիրակության ղեկավարը Ալեն Սիմոնյանն է, հիմա նա է պաշտպանելու մեր, այսպես ասած, ազգային արժեքները, ինչպես եք դուք սա տեսնում, որովհետև այլևս մանևրել այս հարցում կարծես թե չի ստացվի իշխանությանը։ Գիտեք ինչ, սրանք ամեն օր փորձում են մանևրել, ամեն օր փորձում են խաբել բոլորին, ամեն օր փորձում են ուրեմն այսպես իրենց այդ լպրծուն կերպարներով փորձում են ուրեմն մոլորեցնել դիմացիներին, դիմացիները դա տեսնում են։ Եվ նրանք հայտարարում են, իրանց չեն կարող հայտարարել, որովհետև ավելի հայտարարել, քան իրանք արդեն իրենց հայտարարել են, հնարավոր չի։ Իրենք հայտարարում են մեր ազգը։ Որովհետև այսպիսի մարդկանցով ուրիշները դատում են մեր ամբողջ ազգի մասին։ Այս է հայտարարությունը։ Ինչ վերաբերում է ձեր ասած հարց, դե իհարկե, ինչ մասն է խոսքը, քանի այդ բանը կա, այդ ալենը կա, ինչ ազգային արժեք, ինչ ազգային արժեքային համակարգ, ինչ ավանդապահություն, ծիծաղելի է, այնենք հակադիր ոչ համատեղելի հասկացողություններ են, հա, ոչ միայն ալենը, այլ նաև այդ բոլոր այդ Միկոլը, բանը եւ այլը, դեւ այդ ամբողջը, հա, հենց Նիկոլից է գալիս։ Այլ հարց է, որ տեսեք, ինչ է կատարվում։ Մի կողմից մենք տեսնում ենք ՀԱՊԿ-ը ստանձնում է նոր շատ կարևոր դերակատարություն, հա,
ազգային արժեքների եւ տրադիցիոն, ուրեմն արժեքների, այդվում տրադիցիոն ընտանիք, եկեղեցի, այլ ազգային ուրեմն արժեքների պաշտպանություն։ Հապկը ստանձնում է այդ շատ կարևոր ոլորտում, նույնպես գտնում է, որ պետք է պաշտպանել այդ ոլորտը թշնամական ներգրավվածությունից, թշնամական ներխուժումից եւ այլն։ Հասկանալի է, որ Հայաստանի իշխանությունները այդ ամենին օրգանապես դեմ են, որովհետեւ Հայաստանի իշխանությունները ներկայացնում են, իշխանությունները զավթած անձինք ներկայացնում են այն շերտը, որը որ ԼԳԲՏ է քարոզում, որը որ ուրեմն աղանդավորություն է սատարում եւ այլ եւ այլ, որոնք սորոսական են ուղնուցուցով։ Եվ հասկանալի է, որ ՀԱՊԿ-ը իրենց համար դա մի ապելի մարմին է, որովհետև ՀԱՊԿ-ը ասում է, պետք է պաշտպանենք ազգային տրադիցիոնալ արժեքները, իրանք հակադիր բևեռում են։ Հիմա ՀԱՊԿ-ի որոշումը հայեցողական է լինելու, թե պարտադիր, որովհետև տեսնենք Ռուսաստանը արգելում է ԼԳԲՏ քարոզչությունը օրենքով, մենք Երևանում տրանսգենդերների ինչ-որ գրասենյակներ են բացվում։ Այդ հակասությունը հենց դրա մեջ է։ Հենց դրա համար է, որ Ալեն Սիմոնյանը իրեն ճղում է, վրեն շորերը ճղում է, մազերը փիդրում է, թե դուրս եկեք ՀԱՊԿ-ից, ՀԱՊԿ-ը վատն է, վատն է, վատն է։ Հենց դրա համար է, որ Նիկոլը եւ Նիկոլականները եւ նրանց հետեւորդները, որովհետեւ ՀԱՊԿ-ը գնում է եւ ՀԱՊԿ-ը եւ Ռուսաստանը գնում են հետեւյալ ճանապարհով, որ պետք է փակել ԼԳԲՏ-ի քարոշությունը, օրենքով սահմանված կարգով քրերին հետապնդել ԼԳԲՏ-ների քարոշտությունը ցանկացած ձևով։ Սրանք ասում են, ոնց մենք բա մեր ԼԳԲՏ-ները ոնց բանանենք, հակառակը մենք պետք է գրասենյակներ բացենք, պետք է գան ազգային ժողովի ամբիոնից խոսան, պետք է ֆիլմեր նկարենք նրանց մասին, պետական բյուջեից ֆինանսավորվող, պետք է նրանք կարողանան մտնեն, հիշում եք, հենց առաջի ամիսներին էր, որ հենց Նիկոլը եկավ իշխանության, ԼԳԲՏ-ները լսվեցին ոստիկանություն, ոստիկանները ինձ ծեցին։ Դուք հասկանում եք, սրանք օրգանապես իրար ատող մարմիններ են, ՀԱՊԿ-ը եւ Հայաստանի իշխանությունը զավթած այդ խմբակը։ Նրանք չեն կարող իրար հետ։ Եվ ցանկացած մարդ այսօր պետք է կատարի իր համար որոշում։ Նա ում հետ է, նրանց հետ է, ով ասում է ԼԳԲՏ-ներին պետք է արգելենք, որ մենք պետք է պաշտպանենք մեր ազգային տրադիցիոնալ ընտանիքները, որ մենք պետք է պաշտպանենք ազգային արժեքները, որ մենք պետք է պաշտպանենք ազգային եկեղեցիները։ Թե նրանց հետ են, ովքեր, այո, ԼԳԲՏ, խառամաբանը, միասեռականների ամուսնություն, այն ցանկացած մարդ, ով որ կատարում է որոշում, ինքը ՀԱՊԿ-ի կողմից է, թե Նիկոլի կողմից է, Նիկոլ, Ալեն եւ այլն, հա, նա պետք է պատասխան տա, նա պատրաստ է, որ վաղը իր երեխան, հա, միասեռական ընտանիքի ձևով, ընտանիքը չակերտներում ենք բերում, որտեղ ընտանիք բառը սուրբ է, բայց այդ իրանք նույնիսկ դա են ուզում փչացնել, հա, վաղը գա դուրս ծեցի, ասի, ես պապա եկել եմ։ Այն նրանք, ովքեր ասում են, որ ՀԱՊԿ-ից պետք է դուրս գալ, հա, չհասկանալով, շատ-շատ մարդիկ կան, ովքեր տրվում են այդ քարոշությանը, թութակի նման կրկնում են, ոնց որ ժամանակին թութակի նման կրկնում էին, բանա, Նիկոլ վարչապետ, թութակի նման։ Հետո գլուխները հիմա բռնել են, հիմա ասում ես, այն գեր, դու չէիր, որ բանը փողոցում շամպայն էիր բացում, լցում, պարում, իմ ճանապարհն էիր փակում, ասում էիր, չէ, բան, դու հրաժարվ, դուք չէիք։ Հիմա գլուխները ամոթից կոխում են գետինը։ Հիմա նորից եմ ասում, ժողովուրդ, հանգարդ այդ ամերիկա-թուրքական պրոպագանդային չենթարկվեք, որովհետև նրանք ուզում են Ստամբուլյան կոնվենցիա, նրանք ուզում են մանկապղծություն, նրանք ուզում են ուրեմն հրաժարում մեր հայկական եկեղեցուց, նրանք ուզում են, որպեսզի մենք հրաժարվենք մեր ազգային պատկերացումներից, կռիվը տեղա։ Այսօր Ռուսաստանի կռիվը Ուկրաինայում այդ դաշտում է, քաղաքակրթական դաշտում է։ Իդեպ, դուք վերջերս միջազգային կոնֆերանսի մասնակցել պարոն Բաբուխանյան, որը վերաբերում էր ԵԱՏՄ Հանրային Պալատի ձևավորմանը, հա՞։ Ինչ է այն իրենից ներկայացնելու, ես գիտեմ, որ դուք Հայաստանը ներկայացնում էիք, դուք ինչ է իրենից ենթադրում այս պալատի ձևավորման։ Ու տեսեք, իրավիճակ աշխարհում փոխվում է։ Ռուսաստանը դուրս եկավ
մի մեծ կռվի, որպեսզի փոխի այդ ստրկատիրական հասարակարգը աշխարհում, որը ձևավորեցին ուրեմն Ամերիկա եւ Եվրոպայի այդ լիբերալները, որոնք ասում են, որ ամբողջ աշխարհը, տեսեք, Օլիմպիական կոմիտեի նախագահ, միջազգային Օլիմպիական կոմիտեի նախագահ ազգահունը Բախ հայտարարել է, որ այսուհետե Օլիմպիադա Օլիմպիական թիմերում 10%-ը պետք է լինեն այդ միասեռականները։ Հասկանում եք։ Հիմա այս ամեն ինչի դեմ Ռուսաստանը դուրս է եկել։ Դուրս է եկել կռվով, պատերազմով պաշտպանելու նաև մեր ու ձեր ու բոլորիս իրավունքը ապրելու քրիստոնեաբար, իրավունքը ապրելու հայավարի, այնմիսինը, չգիտեմ, ռուսավարի, այսինքն քո ազգային արժեհամակարգի համապատասխան։ Որ քեզ չգան, չստիպեն, որ անպայման այդ բաները, համասեռամոլները պետք է լինեն քո մոտ ղեկավարներ, պետք է այսքան տոկոս ունենան, պետք է բանեն, որ քեզ չստիպեն հրաժարվել քո ազգայինից, որ քեզ չստիպեն դառնալ ուրիշի նման։ Եվ այդ ուրիշի նմանը նշանակում է հրաժարվել քո քրիստոնեական արժեքներից եւ այլն։ Այդ կռիվը դրա համար է այսօր։ Եվ ես նորից եմ ասում, ցանկացած մարդ այսօր, որ կատարում է ընտրություն, պետք է կատարի ընտրություն այդ քաղաքակրթական հարթակի վրա, քաղաքակրթական հարթակի վրա, որովհետև եթե Հայաստանը լինի նույն արժեքներով ապրի, ասենք, ինչ-որ Հոլանդիան, հա, այդ դեպքում ինչ իմաստ ունի ապրել Հայաստանում, հենա պետք է գնալ Հոլանդիան, դա կյանքի մակարդակը շատ ավելի բարձր է։ Հայաստանում ապրելու իմաստը հայ լինելու մեջ է։ Եթե այլևս մենք հայ չենք լինելու, այլ լինելու ենք հոլանդացիների նման, հենա գնանք ապրենք Հոլանդիա, այնտեղ բանա, կյանքի մակարդակը լավ է, ծով կա, էս կա, այն կա եւ այլն։ Հասկանում եք։ Այսինքն այս կռիվը հիմա մենք պետք է հասկանանք ինչու՞ն է այդ կռիվը։ Եվ այդ կռիվը, էլ եմ ասում, այսօր Ռուսաստանը եւ Ռուսաստանի հետ միասին ինչ պատահական չի, չէ՞, որ Չինաստանն է, որը որ պաշտպանում է իր տրադիցիոն, ուրեմն, արժեքները, կրոնը եւ այլն։ Պատահական չի, որ Ռուսաստանի հետ Իրանն է, որը պաշտպանում է իր տրադիցիոն, արժեքները եւ կրոնը։ Այստեղ այս ճակատը, բայց մենք քրիստոնյա ենք, մեր տրադիցիաները, քրիստոնեական տրադիցիաները, ոչ Չինաստանը այնպես կարող է պաշտպանել, որտեղ չինացիները ուրիշ կրոն են, ոչ Իրանը մահմեդական են, այլ հենց Ռուսաստանը, որը որ քրիստոնեական, արևելա քրիստոնեական արժեքների կրողն է աշխարհում։ Հանրային պալատը դրան է միտված լինելու նաև այս արժեքների պաշտպանությունը։ Հանրային պալատը հենց, գիտեք ինչ, մենակ, այսինքն ԵԱՏՄ-ն որպես միայն տնտեսական արդեն դա նեղ կաբան է, նեղ համագործակցության դաշտ է, միայն տնտեսական։ Պետք է ընդլայնել դեպի հանրություն, պետք է ընդլայնել դեպի հանրային շահ, պետք է ընդլայնել դեպի ազգային արժեքների, տրադիցիոն արժեքների պաշտպանություն։ Եվ այդ ձեր կողմից նշված հանրային պալատը, դա հենց պետք է իրականացնի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։